եւ առավոտյան դրվագի հետ կապված եւ երեկոյան դրվագի հետ կապված, ես կարծում եմ դրանք իրար հետ կապված են եւ նաեւ որպես ավականու անդամ, որպես տեխնատուրքներ եք, որպես առաջամար ցուցակի, հաղթող ցուցակի, բարև Երևան Դաշինքի, նաեւ հենց ամսինին փորձե արել, խոչընդոտել նաեւ իմ քարոզարշավի մի հատվածը, որովհետեւ հատկապես գալա հերոստանկերությունը առաջի հարցազրույց ըստեյության իրականացեց ամսի 7-ին, երբ ես ասացի Գյումրուց հաղթական 77% հաղթած Գյումրուց, ես հաղթանակը բերում եմ նաև Երևան քաղաք, Երևանի ավական ընտրություններում բարև Երևան Դաշինքի հաղթանակի համար, եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ ես նաև տեխնատրու եմ եւ իմ գործողություններում չի եղել որևէ քայլ, որը օրինական դաշտից դուրս է եղել, եւ ես մինչեւ այժմ եղել եմ այդ ուղությամբ խիստ բծախնդիր, այսուհետև եւս այդ բծախնդրությամբ շարունակելու եմ, ուստ եւ ոստիկանության գործողությունները եւ առավոտյան եւ երեկոյան ես կարծում եմ ինչ որ միտում է ունեցել, որովհետեւ ըստ էության առավոտյան դեպքը պատահեց այն ժամանակ, երբ արդեն նախագահական նստավայրից էլ էի ես իջել ներքև եւ կարծեք թե որևէ խնդիր չկար, 120 կիլոմետր ճանապարհով եկել ենք Գյումրուց Երևան, Երևանի մեջ մոտ 8-9 կիլոմետր նորից ճանապարհի աջ հատվածով շատ հանգիստ առանց խցաններ առաջացնելու գնացել ենք, նախագահական նստավայրը անցել ենք եւ դրանից հետո նոր նմանատիպ ոչ համաչափ լիազորությունների գերազանցումով գործողություններ է լինում ոստիկանության կողմից, սա որպես խոչընդոտ եմ գնահատում եւ այլ գնահատական չեմ էլ կարող տալ, որովհետեւ որևէ խնդիր չկար, եւ շատ հանգիստ իրավիճակում ուղղակի եկան եւ բռնություն գործադրեցին, այդ նաեւ իմ հարազատների նկատմամբ, մայրիկես եւ աղջկաս, 8-ամյա աղջկաս նկատմամբ, ուստի եւ իրենց գործողությունները ի սկզբանե համաչափ չեն։ Իսկ երեկոյան ես ուղղակի կարծում եմ, որ ինձ ամենայն հավանականությամբ որպես թիրախ են ընտրած եղել, որովհետեւ կադրերում է շատ բարձրվում է, երբ ես նույնիսկ ոչ մի բան չէի անում, ըստ էության բռնությունը դեռևս շարունակվում էր։ Սա է, եւ ես որևէ խնդիր չունեմ ցուցմունք չտալու, հարցակնությանը չմասնակցելու, ուստի եւ շատ հանգիստ ընդունել եմ քննիչի հրավերքը, առանց նույնիսկ ծանոթագրի, մենակ հեռախոսա զանգով, եւ այսօր պատրաստ եմ, եթե անհրաժեշտություն կա, նոր պարզաբանումներ տալ քննիչին, եւ ես պատրաստ եմ հետագա բոլոր գործողություններին քնչական, որևէ խնդիր չեմ տեսնում։